դադարենք իրար դատելուց, լրեցնենք մեր լեզուները բամբասելուց, չտեսնենք ուրիշների շյուղը, այլ մաքրենք մեր գերանը և չլինենք ուրիշների բժիշկ, երբ չարաչար աղտոտությամբ ենք լցված։ Մենք մեզ նայենք և մեր սրտի գաղտնիքները քննենք, մեր մեղքերը դատենք, մեր ցավերը բժշկենք և խոստովանությամբ հաշվեհարդարի ենթարկենք բոլորն էլ, ոչ միայն գործերը, այլև խոսքերն ու չարխորուրդները, ծուռ նայվածքները կամ աղտեղի լսածները, մտքի բոլոր չար շարժումները։ Ամեն ինչ խոստովանենք, ամեն ինչ քննենք, ամեն ինչի համար զղջանք, հրաչենք, ողբանք ու լանք։ Եթե մեր ամբողջ կյանքի ընթացքում արդարապես դատենք, դատավորի դատաստանն անգործ կթողնենք մեզ վրա։ Եթե մեր աղոթքներում ներենք նրանց, որոնք մեզ սպարտական են, ապա նաև մեր պարտքերին թողություն կգտնենք մեր Տեր Քրիստոսից, որին